1988 տոգնուներ մոտ 1500 բնակիչ, կեսից ավելին 200 ադրիջանցիներ էին։ Գնալով տողում ապրելն անհնար էր դառնում։ Գյուղի գրադարանը հայերեն լեզվով որևէ գիրք չէր ստանում։ Դպրոցում հայերեն լեզվով դասավանդվող առարկաները գնալով պակասում էին։ Երեխաներին պարտադիր ուսուցանում էին ադրբեջանի պատմություն, աշխարհագրություն, որն ամբողջությամբ աղավաղված էր և չէր համապատասխանում իրականությանը։ Մելի քանիս տողը հայաթափում էր։ 700-ից 750 հայեր 89 թվականի վիճակագրական տվյալներով մարդահամարի կարելի ասել, իսկ 1000-ը արդեն 1000-ի շեմ անցել էին թուրքերը։ Երեխաների առումով աշակերտները դպրոցի, 95 հայ աշակերտ էր սովորում դպրոցում, իսկ 350-ից ավելին էր թուրքեր, 60 ուսուցիչ 15-ն էր հայ։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակասությունները գյուղը բաժանել էր երկու մասի։ Ադրբեջանցիները հավաքվել էին գյուղի մի հատվածում, իսկ հայերը մյուս։ Ադրբեջանցի օմանականները տեղավորվել էին տողի դպրոցում իբր կարգ ու կանոն հաստատելու համար։ Լարվածությունն իր գագաթնակետին է հասնում 1991 թվականի հոկտեմբերի 16-ին, երբ զինված ադրբեջանցիները մտնում են Դանիելյանների տուն, սպանում ընտանիքի 4 անդամներին։ Իսկապես պահն հասունացել է այնքանով, որ չէի կարողանում քայլ անել, հայերը իհարկե, հայերին նկատի ունեմ, որ մի ինչ-որ դեպքով դա չավարտվի։ Եվ տղաները իհարկե դա գիտակցում էին։ Ընդհանրապես այդ օրերին ամեն մեկը մի հերոս էր, սակայն բոլորս գիտենք, որ զորքին գլխավոր էր պետք։ Այո, Արմենչոն ու Վիգենը կարողացան համախմբել ամբողջ գյուղացիներին իրենց շուրջ և մի բռունցք դարձած կարողացան պայքարել և դուրս գալ այս դժվարին, հաղթող դուրս գալ այս դժվարին պայքարում։ Տողի ազատագրման 25-րդ տարեդարձին նվիրված միջոցառումը մեկնարկեց ծաղիկների խոնարհմամբ Վիգենի և Արմենչոյի ուշակարերին։ Գյուղի ազատագրումից հետո իրենց անուրանալի դերն ունեցած հայորդիները զոհվել են տարբեր ճակատներում։ Վիգենի այրին, Տիկին Գրետան, սփոփանքը գտել է թորների մեջ։ Նրա գործը այսօր շարունակվում է Արցախյան հզորբանակի մարտիկների միջոցով, սակայն տանն էլ է շարունակում, այսպես ասած, երբ նրա թորներից մեկը գրում է Վիգեն անունը, իսկ նրա մականն ու վրեժը և մյուսն էլ վրեժ։ Տողի ազատագրումն ընդհատակյա պարտիզանական պայքարից բացահայտ պայքարի անցնելու առաջին մարտական գործողությունն էր։ Այս գյուղի համար մղված մարտերում է, որ գնդապետ Արգադի Տեր-Թադևոսյանը ստանում է կոմանդոս մականունը։ Այդ տարիներին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը տողի ուղարկում ջոկատներ, որոնց գլխավորում էր Արկադի Տեր-Թադևոսյանը։ 1991 թվականի հոկտեմբերի 30-ին գյուղը մաքրվում է ազերիներից։ Իրոք տող են Ասիչանյա եղել, հասած, որ հնարավոր չէր արդեն։ Այդ օրդ լրիվ ջոկատները համախմված իրանց գործը արեցին, դիմադրություն եղել է, բայց չնչին։ Իմ կարծիքով, եթե ճիշտը ասեք, տողից է Ղարաբաղի այդ ազատագրումը սկսվեց, առաջինը տողն էր։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին, երբ Ղարաբաղը անկախ հռչակեց, մեր գյուղն էլ առաջինը շնորհավորեց իր ազատագրումով։ Կարևորն այն գաղափարն էր, որ գյուղի ազատագրումով մարդկանց մեջ հավատն էլ ավելի ամրանար ինքնապաշտպանական ուժերի նկատմամբ։ Դա հաջողվեց տողում և հաղթանակները, որոնք հետո տոնեցին Արցախում, եղան հենց այս հոգեբանական առավելության շնորհիվ։ Մեր գերխնդիրն էր, որ այս մարտական գործողության ժամանակ զոհեր չունենանք, և այդպես էլ եղավ, նշում են տողի ազատագրման մասնակիցները։ Իսկ գյուղի դպրոցում, որը 25 տարի առաջ ազերիների համար որպես շտաբ էր ծառայում, այսօր հայեցի դաստիարակությամբ կրթվում ու արվեստի գաղտնիքներն են բացահայտում տողի և հարևան համայնքների աշակերտները։ Երբ որ ես 89 թվականին էի եկել աշխատելու, մի անգամից երգչախումբ բացեցին ու անընդհատ այդ երգչախումբը կատարելա գործվում էր այդ օրերին, չնայած վատ օրերին, բայց երգչախումբը գոյություն էր ու գոյություն ուներ ու կատարելա գործվում էր, ու ես երազում էի, պատկերացրեք։ Ասում եմ, մտածում է, ասում, պատերազմն ավարտի, լավ օրեր գան, ու ես դե ոչ թե պարզապես երգչախում պահեմ, այլ մի ամբողջ դպրոց։ Տողեցիների երազանքներն իրականություն են դառնում, բարգավաճող համայնքում վստահ են, ապագան իրենցն է։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։